Ողջույն բարեկամներ։ Այս երկու օրվա ընթացքում, ինչ Նիկոլ Փաշինյանը սկսել է իր արշավը եկեղեցու նկատմամբ ամենաբիրտ, ամենաբոլշևիկյան մեթոդներով, ես ստացել եմ այնքան արձագանք մարդկանցից, որոնց հետ վաղուց չէի շփվել։ Ես կասեի 18 թվականից այս կողմն ես, դրանց մեջ կային հարգված մարդիկ, ասեմ, երևի մայելի նայում են, հարգված մարդիկ իմ կողմից, որոնք աշխատում էին միշտ հեռու մնալ, չխառնվել, չպղտորել իրենց հարաբերությունները, իշխանությունները, չնայած ապրում են դրսում, չնայած տիրապետում են ունեցվածքի, քաղաքական, սոցիալական դիրքի տարբեր գաղթօջախներում, միշտ աշխատել են չմտնել քաղաքականության մեջ, այսպես ասած, նույնիսկ մեր անձնական հանդիպումների ժամանակ աշխատել են չխոսել քաղաքական իրավիճակից, սահմանափակելով զուտ անձնական շփումներով, ոնց ես, ոնց չես, ինչով կարող են օգնել եւ այլն եւ այլն։ Այս մարդկանց կողմից այսօրվա ստացած իմ անհանգստական ի վերջո ինչա կատարվում հարցը, երևի 4-5 տարբեր տեղերից ոնց որ պայմանավորված լինեն, նշանակում է, որ մարդիկ էլ չեն հասկանում։ Չեն հասկանում մարդիկ, որոնք աշխատում էին դե չմտնենք, դե Ղարաբաղի հարցը դե մի ձև պետքա լուծվեր, դե հիմա սա է, դե Հայաստանն չի կարող դեմոկրատիա լինել 100%-ով։ Ես այնքան էս կարգի նվաստացուցիչ Հայաստանի համար խոսակցություններ եմ լսել կոմենտներ, որ դե Հայաստան ինչա որ դեմոկրատիա լինի, դե այս հարցը դե մենք ինչ փոքր այդ մարդիկ արդեն սկսել են տարակուսել այն ինչ որ կատարվում է։ Արդեն ոնց որ sense սա իրենց պատկերացումների մեջ չի մտնում, որովհետև հասկանում են, որ թուրքական թելադրանքով իրականացվող թուրքացման եւ հայա ոչնչացման ծրագիրը իրականացնում Փաշինյան Նիկոլը։ Եվ ես էլ ինչ էր մնում ինձանից, ասել գիտեք, որ հարազատներ, հարգելիներ, պարոնայք, սա նոր չի սկսել, թույլ տվեք նկատել, այս ամեն ինչ եղել է 18 թվականից առնվազն, դեռ ես փորձում էի ինչ-որ ձևով մեղմորեն հասկացնել, բայց դե չէի լսվում, ինչպես շատերը չէին լսվում, որովհետև մարդիկ միշտ ուզում են լավ նորություն լսել, լավ բանի հավատալ, բայց դե հիմա, եթե դուք չեք ուզում տեսնեք ուր է գնում սայլը, ուրեմն մի զարմացեք, երբ որ մի երբ տեսնում եք նա տեղ է հասել, եթե ուղղությունը դա է, այսօր չէ վաղը չէ մի օր հասնելու է, այո, տևեց 2 տարի միջև պատերազմ, 7 տարի միջև եկեղեցու քանդում։ Իհարկե այսօր մենք դրա մասին կխոսենք ավելի մանրամասն։ Բայց հիմա ես ուզում եմ վերադառնալ երեկվա իմ անցկացրած հարցախոսին, որը դրել է Նինա Կարապետյանցի եւ Նիկոլ Փաշինյանի իհարկե մնացած մասնակիցների հարաբերությունները ճշտելու համար թվերով, ներողություն, իդեպ ասեմ, որ երեկվա հարցախոսը թերություններով էր գնացել, որովհետև Նինա Կարապետյանցի օգտին քվեարկողների ձայները գնացել էր Փաշինյան Նիկոլին, եւ այսպես այսօրվա արդեն նորմալ գնացած քվեարկության մասնակցել է 6300 հոգի, որտեղ երեկվա համեմատ Նիկոլը 1%-ի չէ, սա Իրանն է, Ռոբերտ Քոչարյանը 12%, Արման Թաթոյանը 317-ը դեսով 11% բարձրում է, երևի իր հարցազրույցները ինչքան շատ են դիտում, այնքան շատ են հիասթափությունները։ Եվ Նինա Կարապետյանցը երեկվա 49%-ի փոխարեն այսօր ունի 58%։ Եվ այսպես 3 անգամ ավելի վստահության քվե ունի Նինա Կարապետյանցը, քան Փաշինյան Նիկոլը։ Սա է իրական պատկերը Նինա Կարապետյանցի հանգամանքում։ Իհարկե շատերը գրում են, ով է Նինա Կարապետյանցը, ոչ ոքի բանն էլ դրեք, որ մենք քվեարկենք, բայց դե հասկացեք, այստեղ 4 հոգի ես կարող եմ ընդհանրապես եւ այն որ ասում եք մի գիծ էլ ավելացրեք դրեք ոչ ոքի, ցավոք ես այդ հնարավորությունները չունեմ, ավելի շուտ ես կուզենայի YouTube-ը դա չի տալիս։ Եվս մեկ հայտարարություն եմ ուզում անեմ, որ այս երկու օրվա մեջ էլի երևի 100-ավոր, եթե ոչ 1000-ավոր նամակներ ստացա։ Ձեզ հայտնելու ուրեմն այսօրվանից ամերիկյան բոլոր հեռուստաալիքները CNN, Fox News, NBC, CBS, RBCD բոլորը հաղորդում են, որ Լաս Վեգասի էմիգրացիոն բանտում մահացել է կամ սպանվել է Վարդան Ղուկասյանը, դոկ կուսակցության ղեկավարը,
գիշերը հայտնաբերել են նրա դիակը, ուրեմն անդամահատված, կախված առաստաղից ինչ-որ անհասկանալի պայմաններում, անդամահատված, անդամը, ուրեմն առնանդամը բերանի մեջ։ Մի խոսքով։ Ես այդ գիշերվանից հեռախոսս չի դադարում, ես հայտարարություն չարեցի մինչև անձամբ գոնե տեղեկացա իրականության մասին։ Պարոնին ես նույն միանգամից չճանաչեցի, հետո վիդեոն ստիպված նայեցի, ով է հայտարարողը, ես ճանաչեցի, այս պարոնին ճանաչում եմ դեռ 19 թվականից, այն ինչ որ խոսում է նախ ասեմ, լրիվ սուտ է, այն մեդիաները, որ ինքը նշեց, այդպես բան նման հաղորդագրություն չի եղել, ես այդ գիշեր, որ առաջի ես պատկերացեք վերջացեցի հաղորդումս եւ մեկը ինձ գրում է, sense բան են ասում, ճիշտ է թե չէ։ Պատկերացնում եք գիշերով ես ասենք, ուզում եի գնայի քնելու, ինչ կլինի։ Վերցել եմ մոտ 2 ժամ անընդհատ թարմացել եմ բոլոր դատվականները, որովհետեւ ոնց ուզում լինի, լիներ մի բան կլիներ այդ մասին։ Գիշերով չեմ զանգել այն մարդկանց, ովքեր ուղիղ զբաղվում են այդ գործով, հա, ուղիղ։ Այսինքն ես իրենցից կարող էի իմանալ, եթե նման բան լիներ։ Ասեմ հակառակը, եթե նման բան լիներ, ես կիմանայի իրենցից ուղիղ, ոչ թե ինչ որ մեկից, որը Նյու Յորքում նստած, հին Նիկոլա Մոլ, իսկ տվյալ պարոնը հին Նիկոլա Մոլը, մի խոսքով։ Բայց ասի գուցե չեն զանգել, հալմաշ չի եղել, դամաշ տվեցի 1 օր, միջև ես ճշտեի, միջև անձամբ, ոչ թե ես անձամբ, այլ իմ ընկերները խոսեին Վարդան Ղուկասյանի հետ եւ կհեշտվեց ասնուրը։ Խնդրում եմ այս հարցը համարենք փակված, սա սուտ է, նման բան չկա։ Վարդան Ղուկասյանը ողջ առողջ սպասում է իր վերջնական որոշումին, որը ես կարծում եմ առաջիկա 1-2 շաբաթը կլինի, ու մենք կիմանանք Վարդան Ղուկասյանին որ երկիր կարտահանձնեն, արդյոք կարող չիմանանք, բայց որ կարտահանձնեն դրա մասին կիմանանք, կամ էլ գուցե հրաշք պատահի իրան թողեն Ամերիկայի վերցնել նրան վերել։ Ամեն դեպքում, սա իմացեք, սա սուտ է, սա լրիվ կեղծիք է, տոտալ, սենց սուտ կանես, սենց անուններ ասես, նկարագրություն տաս, Թրամփը թողեց Շանհայի համագործակցություն, այդ ժողովը վազելով եկավ Ամերիկա, սա կատարյալ հիմարություն է, կեղծիք, եւ խնդրում եմ մեր ժամանակը խնայենք ու անցնենք առաջ։ Եվ այսպես, լսենք սա։ Իսկ Ալիևը որոշել է, որ Ղարաբաղը չի լինելու Ադրբեջանի, չի կարող լինել Ադրբեջանի կազմում, եւ մնում է, որ Ղարաբաղը ինքը որոշի, թե ինչպես է մտնում Հայաստանի Ինչու ուրեմն Հայաստանի բոլոր նախկին 3 ղեկավարները կյանքի չեն կորչել Ղարաբաղի հարցի իրենց կողմից նկարագրվող հոյակապ լուծումները։ Սրա համար կարող է լինել 2 տարբերակ։ Առաջինը, որ նրանք ցուցաբերել են հանցավոր անգործություն, գուցե ծառայելով ոչ թե Հայաստանի, այլ օտար երկրների շահերին, մեզ զրկելով Ղարաբաղի հարցի հոյակապ լուծումից կամ Լսեցիք, ծառայել են օտար երկրա գործակալների, օտար երկրա շահերին, մեզ զրկել են Արցախի լուծումից։ Ուղիղ այն ինչը, որ ինքը արեց։ լուծումներից, եւ երկրորդ տարբերակը, որ նրանց կողմից նկարագրվող այդ հոյակապ լուծումները պարզապես մտավարժանքի վրա հիմնված քաղաքական խաբեություն են եւ դրանց իրագործումը երբեք էլ հնարավոր չի եղել։ Ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Բարձր, հիմա ես այսօր ուզում եմ թարմացնեմ սա, եթե դուք հիշում եք մենք դեռ 2 տարի առաջ, տարի ու կես առաջ, գործարկեցինք այս կայքը, որը կոչվում է Armenian Appeals։ Ես այս լինքը կդնեմ վիդեոյի տակ, ես ես հիշացնեմ սա ինչի մասին էր։ Մենք Ոսկեպարի Բաղանիսի հանձնման ժամանակ, այդ որ սկսել են մեր ժողովրդին ջարդելով հանել տներից, այս կայքը գործակցեցինք, որտեղ նշում էին բոլոր հանցագործությունները, բոլոր հանցավորները, ովքեր մասնակից էին այս գործին, այս ամեն ինչին, հա, եւ այստեղ են գտնվում բոլոր նրանք, ովքեր, սա դուք եք ավելացրել, ասեմ, ովքեր քարոզել են այս գործարքի
օգտին։ Ամեն ինչ կա պահված է այս կայքում։ Ձեր կողմից առաջադրվել է, ձեր կողմից հիմնավորվել է, ու այս կայքը ես վաղուց մոռացել եմ, տեսեք, Ժանը Դավիթ Խուդատյանը նույնիսկ կար արդեն։ Հովանես Մարտիրոսյան, այս բոլորը իմաստեղով տեսնում եք, Նարեկ Մկրտչյան, Սուրեն Թովմասյան, Սրբուի Գալյան, Վարաշակ Մատիկյան, սրանք բոլորը տարբեր ժամանակներ, Արթուր Օվսեփյան, Արարատ Միրզոյան, Արտակ Քամալյան, Գևորգ Պապոյան, սրանք բոլորը ձեր կողմից տարբեր առիթներով ու հիմնավորումներով, կենսագրություններով մասնակցել են այս մեր ընդհանուր ինչ որ մեր հետ կապվում է, Եղիշե Կիրակոսյանը, հա, Բագրատը Գալստյանն, որ այսօր նստած է, խաբեցին, սա ծառայեցին ու տարան, նույնը Միքայել Ջապահյանը ծառայեցին ու տարան նստացեցին, ու մնացածները, դե հիմա դուք նայեք, դուք կարող եք այս ցուցակը շարունակել, ստե շատ է, ստե որ գնանք, ընդհանուր, ես չգիտեմ, ճիշտ ասած, քանիս կա, ոնց է աշխատում այս կայքը, լինքը սեղմում եք, ուղղակի գնում եք, սա ապագա դատարանի համար է, ապագա բոլորի գործերը քննվելու է, այս կապուտ բանի վրա որ սեղմում եք, ուղարկեք ձեր փաստերը տեղեկությունները, հենց որ սեղմում եք, ինքը բացում է արդեն, հանցագործի անուն ազգանունն եք գրում, ձեր հանցագործության անձի մասին տեղեկություններ ինչ որ կա, եւ այստեղ տեղեր կա, ինչի մեջ է նա մեղադրվում, ըստ ձեզ, եւ կարճ տակը գրում եք, եթե դուք ունեք դրա նկարը, կպցնում եք ու հետադարձի համար email եւ անուն, սա չի հրապարակում, սա մեր համար է, սա մեր հետադարձ կապի համար է, ձեր email-ը անուն ազգանունը չի հրապարակում եւ անպայման վերջում մի հատ հարցի պետքա պատասխանեք բանը սա պահպանելու համար, այսինքն ստեղ կա 6+1 հավասար է այս բանի մեջ գրում եք 11 ու վերջ ու իջնում եք ներքև արդեն save-ի համար եւ այսպես վերականգնում ենք այս կայքը դեպի ժամանակ այս կայքը կար ես ժամանակ չունեի որ ամեն անգամ հիշացնեի վստահ եղեք մի հսկա արխիվ հավաքվել ու ամեն անգամ այս մարդիկ որ մտնեն տեսնեն իրենց նկարը կա այնտեղ պետքա վստահ լինեն մի բան սա հավաքվում է որ չմոռանանք ովքեր են այսօրվա հանցագործները ովքեր երբ ինչի մեջ են մեղադրվել հիմա երբ դուք տեսաք չէ երկու սրբազաններին բա մենք չենք մոռացել իրանք ինչի մեջ են մեղադրվել բայց չի նշանակում որ այն ինչ որ հիմա իրանք նկատմամբ բարվում է դա հանցագործություն չի դրանք տարբեր բաներ են հասկացաք այն ինչ որ իրանք արվել են դրա համար ես մեղադրանք կա բայց դա ուրիշ բան է դա մեր մեղադրանքն է իսկ իրենց ձերբակալելը սա հանցագործություն է ու ոչ միայն իրենց ձերբակալելը այն էլ անհիմն ուրիշ բանի մեջ մեղադրելով գնացինք առաջ եւ այսպես Երբ Ադրբեջանի հոգևոր առաջնորդ Ալաշկյուր Փաշազադեն անդրադառնում է հայ առաքելական եկեղեցու, նշելով, որ խաթարում է խաղաղության գործընթացը, Երևանում պրոցեսներ են սկսվում, կալանավորվում են հոգևորականներ, հնարավոր է, որ ձեր կողմից հայ առաքելական եկեղեցու վրա հարձակումը Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացի մի մաս է կազմում։ Նախ սկսենք նրանից, որ իմ կողմից հայ առաքելական եկեղեցու վրա հարձակում չկա։ Ես ուզում լսեցիք իր կողմից հայ առաքելական եկեղեցու վրա հարձակում չկա ես մոտավորապես հենց եմ պատկերացնում երբ որ ինքը մեքենայի մեջ իրան սպանեցին Սոնային հա ասեց այդ ես չեմ դա վարչապետի շարասունն էր ես ինչ կապ ունեմ դրա հետ այս դեմքով մոտավորապես պատասխանում է նույն հարցին Ոգի լրագրողը պետք է ուրիշ ձև հարց տալ։ Հիմա այս արշավը որ կատարված է եկեղեցու նկատմամբ, դա Նիկոլ Փաշինյանն է կազմակերպել թե Հայաստանի վարչապետը։ Դա կլիներ ճիշտ հարց։ Իսկ մարդը ասում է, ես չեմ։ Ես չեմ։ Ու այս դեմքով Նիկը ասում է, ես չեմ։ Դա համար մարդիկ, որոնք 18 թվականից այս կողմ աշխատել են քաղաքականության հետ պոլեմիկա չունենան խոսակցություն, որ հարաբերությունները չփչանան։ Որտեւ ես զիջող չեմ Ես ինչ կա ճիշտն ասում եմ, այդ մարդկանց էլ հաճելի չի եղել լսելը։ Այսօր այս մարդիկ նայում են արդեն, նույնիսկ իրանց համար դա արդեն հասկանալի չի, որը նշանակում է վերջացած մարդ է սա։ Սա վերջացած մարդը նույնիսկ նրանց համար,
ովքեր հերվում հազարավոր կիլոմետր հետո նստած աշխատում են իրենց համայնքներին թույլ չտային սա նկատմամբ իրենք թույլ չեն տվել որ սրա նկատմամբ բողոքի ակցիաներ լինեն սրանց այցելությունները մերժվեն բոյկոտվեն ես էլ գիտեմ այդ ամեն ինչը բայց արդեն նույնիսկ դրանց համար այս թշնամին արդեն ոնց որ հասկանալի չի մեղմ ասած գնանք առաջ մենք արձանագրենք հետեւյալը ուրեմն Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու թղթերում որևէ տեղ գրած չի որ կաթողիկոսի պաշտոնում գտնվող անձը եւ եկեղեցին նույնական է հասկացաք դες բան չկա դες գրած չի եկեղեցին նույնական է այսինքն կառավարությունը վարչապետը դրանք նույնական չեն հասկացաք այսինքն եթե դուք առիթի բերումով սատկացնում եք կամ վնասում եք կամ հայոյում եք վարչապետին դա դուք կառավարությանը չեք հայոյում բայց ձեզ դատապարտում են ինչպես այսօրվա փաստաբանին որտեղ ձեր արածի մեջ վտանգ են տեսել կառավարության նկատմամբ հիմա ուղղակի այս լրագրողներն ինչի են նստած այս ամեն ինչը լսում ես հիմարությունը ես չգիտեմ ոչ մի արձագանք չկա ու ոչ մեկ չի ասում հələ մի վայրկյան չասվածա ոնց թե այսինքն եկեղեցին ո՞ն է շենքը հա շենքն է եկեղեցին կարող է Փաշազադեն որ ասում էր վտանգա ներկայացնում շենքի նկատի ուներ փաստորեն Պաստոն, այս ոչնչությունը լրագրողներին ասում է, որ Փաշազադեն, որ ասում է վտանգ է ներկայացում, դա ոչ թե այդ ինստիտուտ ներկայացնողներն են, ծառայողներն են ինստիտուտի, այլ շենքը, հիմա սա է իրանց բացատրում, ու իրանք բոլորը բերանները ջուր առած լսում են այս հերթական մտքի արտաթորանքը, գնանք առաջ։ Որևէ տեղ գրված չի, որ Եպիսկոպոսը եւ եկեղեցին նույնական են։ Հայաստանյաց առաքելական եկեղեցու պատմության մեջ եղել են մի շարք, եթե ոչ բազմաթիվ դեպքեր, երբ օրինակ կաթողիկոսը պաշտոնանկ է արվել, հրաժարական է տվել եւ Բայց մեկը չհարցրեցան։ Մեծը իվասա։ Որ կաթողիկոսն է պաշտոնանկ արվել։ Լսում են, չգիտեմ, ոչ մեկ չգիտի պատմություն։ Ինքն էլ չգիտի, խափում է։ Ու նույնիսկ եթե այդպես բան ինքը մեծ հիմարթիվ ասեր, հիմարթիվ, որ այս ինչ կաթողիկոս է, այս թվին, չեղա այդպես բան, հա? Բայց որ հեռախոսները ձեռն էր ստուգելու համար։ Երկրորդը, եթե նույնիսկ պաշտոնաթող է եղել, պաշտոնից գնացել է, դա չի եղել վարչապետի միջնորդությամբ եւ վարչապետը չի գնացել կալանավորելու։ Դա եկեղեցական խորհրդի խնդիրն է։ Մեկ հասկանում եք ու սա ներկայացնում է այս խոսալը, այս մտքի արտաթորանքը ինքը ներկայացնում է որպես հարցին պատասխան։ Գնացել։ Այսինքն իսկ ի՞նչ է տեղի ունեցել դրանից հետո։ Դրանից հետո ի՞նչ է տեղի ունեցել։ Մեկ դրա արդյունքում եկեղեցին փլուզվել է, ոչ չի փլուզվել։ Ինչի՞ պետք է եկեղեցին փլուզվեր։ Եկեղեցին դա անդամներն են։ Հա, որին 12 հոգու դու ձերբակալել ես։ Ձերբակալել։ ԱԱՑ-ով։ Հասկանում եք բանը ինչու՞մն է, որ այս գործին արդեն հասարակ թաղային է նույնիսկ ոչ մի բանը։ Փաշինյան Նիկոլի համար ԱԱՑ-ն դարձել է էժան, կներեք բառիս համար, Բիշովի մահակ։ Լսում եք ԱԱՑ-ականներ դուք ով եք հիմա դարձել։ Դուք ԱԱՑ-ն դարել է ՊՊՑ։ Դուք մի ասեք, որ դուք ԱԱՑ աշխատող եք, դուք Նիկոլի ՊՊՑ-ն եք։ Հասկանում եք, ձեր համանիշ վիրավորանք պետք է լինի։ Սա ձեզ Նիկոլն է վիրավորում, ես չէ։ Այն որ դուք ուդո ունեք, վրեն գրած է ԱԱՑ։ Իրականում սխալ տառեր ա գրած, դուք ՊՊՑ եք, շարքային, պարեք։ Այն ինչ որ դուք անում եք, դա պարեկի գործ եք դուք անում։ Պարեք։ Սա մեծագույն նվաստացումը Նիկոլի կողմից ձեզ, բայց դուք հալալ յուղի նման նստած այդ ճաշը ուտում եք։ Այսօր է դա ձեր դեմ դրած, քանի որ դուք արժանապատվություն, ծառայության հպարտություն, ինչպես ասում, համազգեստի նկատմամբ հարգանք չունեք, ձեր մոտ մի հատ հարգանք կա,
Այսօր օրը օրվա վերջում որտեղ եք լափելու կամ ընթացքում։ Ինչ հարգանք, ինչ համազգեստի նկատմամբ չի վերաբերմունք, չի մասին է խոսքը։ Ձեզ սարքել են արա պապածը։ Բարեք։ Եվ այսպես, այս ամեն ինչի դեմ են բողոքում փաստաբանների պալատը երեք էլ հաղորդագրություն տարածեց քահանաների ձերբակալելու կապակցությամբ, այսօր էլ հայտարարություն տարածել արդեն փաստաբանի ձերբակալելու կապակցությամբ։ Հասկանում եք։ Երեք քահանաներ այսօր փաստաբանի։ Եվ գիտեք ինչի համար։ Դուք կարող եք չհավատաք, բայց ես նախ տեսեք ոնց են ձերբակալում։ Սա է ամենասոսկալին է։ Դե՞մ եք։ Ածուն, տեսա՞ք։ Ածուն, ասում դες արկել են պապածն եղանում եք։ Ածուն փողոցում գետնինա գցե, գետնինա տապալել, ասենց ասեմ։ Ման, այս ընկերոջը փաստաբանին։ Ու հələ կալանավորելու միջնորդություն է ներկայացրել, գիտեք ինչի, կարդամ ինչի համար։ Facebook-ում գնալու մարդ է, որ հոգին սատանային վաճառած քննիչների, դատախազների, դատավորների պատիժը երկնային է լինելու եւ աղոթում է Տիրոջը, որպեսզի նրանց չների եւ պատիժը քավեն սերունդներով։ Պատկերացնում եք։ Այս մարդը դատավորներին բոլորին ասում է դուք ձեր հոգին վաճառել եք սատանային, ու ձեր պատիժը պիտի կրեք սերունդներով։ Սրա համար ԱԱՑ-ն, այսինքն ԱԱՑ-ն է, որ Նիկոլը հրամայել էր կախարդների դեմ պայքարել։ Հիշում եք։ Դևերի դեմ պայքարել։ Հիմա փաստորեն սրանք վախենում են արդեն անեցքից, փաստաբան են ձերբակալում իրենց անիծելու համար։ Էնել չի ասում, պետք է աղոթեն, որ ձեր պատիժը չուշանա։ Սրանք մարդուն արդեն աղոթելու համար են ձերբակալում։ ԱԱՑ-ով է, գիտեք կատակ բան, հա։ Տիկին, այն որ ասում էր, իմ ամուսինը բանը, աշխատա, սա իր աշխատանքն է։ Չէ։ Չէ տիկին, սա աշխատանք չի։ Սա հայտարարություն է։ Սա ձեր ամուսինը չի աշխատում։ Ձեր ամուսինը գնում է գործի, որ իրականացնի Նիկոլի կամքը եւ իր շեֆի գրաֆիկը։ Էսի։ Հիշում եք այս բանը ժամացույցը։ Սա պապածեյու 2016 թվականի ապստամբության ժամանակ հայտնաբերված ժամացույցն է։ Պապածեյի շեֆի սենյակում։ Սա ես գրաֆիկն է։ Պատկերացնում եք այնտեղ ամեն մի սպա որ մտել է, անկախ ժամից ինքը պետք է հասկանալ ինքը որ ժամի համար է եկել եւ համապատասխան դիրք գրավել։ Այնտեղ եկել են տղամարդիկ, կանայք, չգիտեմ։ Գուցե կենթանիներ, ես չեմ կարող ասել։ Աղոթքի համար ձերբակալում է մի մարմին, որ ապրում է այս ռեժիմով։ Սա իրաց դեմքն է։ Ու մարդ Աստծուն աղոթելու համար ձերբակալում է։ Այդպես որ տիկի ձեր ամուսինը չի աշխատում, ձեր ամուսինը հանցագործ է։ Հա, նրա համար չկա օրենք։ Նրա համար կա Նիկոլ Փաշինյանի հրաման։ Նիկոլ Փաշինյան, սերիական մարդասպան, դավաճան։ Ինչ ասեմ։ Դա իր հրամաններն է կատարում։ Ինչ է սա գնալ աշխատանքի։ Հա։ Դե դուք պատկերացեք սա հետևանքները ձեր վրա ինչա լինելու։ Ձեր ամուսինը կամ ձեր տղան, չգիտեմ, ապահովում է ձեր համար հոյակապ ապագա։ Հոյակապ։ Այսինքն մոտարապես ունենց ինչ որ արցախցիների հետ եղավ էլի։ Դա է ապահովում։ Թուրքը որ միտեղ մտնում է, դա է պատահում։ Ում հասցնում է գնդակարի, գնդակարում է, ում հասցնում է պայթացնում է, ով էլ չէ, գաղթում է տներից։ Տեսակ ինչ է լինում մի տարածքի հետ, երբ որ մտնում այնտեղ թուրքը։ Նիկոլը սա հիմա ձեր հետ է անում։ Այսինքն մեր բոլորի հետ, մեր երկրի հետ է անում։ Ու դուք ասեք, որ ձեր ամուսինը գնում է աշխատանքի։ Այս աշխատանքին։ Իսկ հիմա վերադառնանք այս խայտարակ դեպքին։ Մա տեսնենք, ասել եպիսկոպոսին ինչի համար են ձերբակալել։ Դա կոնկրետ հանցակազմ կա է։ Լսեք մի հատ տեքստը լսեք, որ հասկանաք մեղքը, հանցանքը ինչումն է։ Այն ժամանակ հասկանաք։ Ում է պետք, սիրելի ժողովուրդ, այն երկիրը, որտեղ որ մենք մեր մայրենի լեզվով չպիտի խոսենք։ Ում է պետք այն երկիրը, որտեղ մենք մոռանալու ենք, թե ով է եղել Մեսրոպ Մաշտոցը։
ով է եղել Սահակ Պարթևը, ով է եղել Վիկտոր Համբարձումյանը, ով է եղել Այվազովսկին, Թումանյանը, Սևակը եւ մնացյալ մեր բոլոր մեծերը։ Պատկերացնում եպիսկոպոսը գնացել է հակառակ Փաշինյան Նիկոլի իրական Հայաստանի մասին պատկերացումներին, պատկերացում եք, դրա համար ձերբակալվել է ինքը։ Այս մարդասմոմը պետք է երկիր, եթե մենք մոռանալու ենք, ուրանալու ենք մեր մեծերին, հայերեն չենք խոսալու։ Հասկացաք ինչի են ձերբակալել։ Հիմա այս տեքստը, լավ լսենք միջև վերջ։ Այդ երկիրը Հայաստանը չէ, այդ երկիրը քրիստոնյա այս երկիրը չէ։ Ում է պետք այն երկիրը, որտեղ մոռացվել է հայոց ցեղասպանությունը։ Ում է պետք այն երկիրը։ Հասկանում եք, չէ՞ որ սա լրիվ քրեական հոդված է։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, սա քրեական հոդված է։ Իք ասում մոռացեք, ուրացեք, այս մարդը ասում է, ում է պետք այդ երկիրը։ Հասկանում եք Նիկոլ Փաշինյանն ինչի է ձերբակալել։ Ասում ես եկեղեցու չեմ հարձակվել, եկեղեցու վրա չեմ հարձակվել։ Չէ, դու եկեղեցու վրա ես հարձակվել, տականք։ Քո սատանա բռնող, հա, սատանաների դեմ պետք է պայքարել։ Քո սատանա բռնող երիչերիները անազգան հայրենիք հարձակվել էին շենքի վրա։ Շենքի գույքն էին փչացնում։ Մենակ եկեղեցականների վրա չէ։ Շենքի գույքն էին փչացնում։ Դա հարձակում է այն շենքի վրա։ Եղավ։ Աշխարհի բոլոր հայեր, հոգևորականներ, դուք հիմա պարտավոր եք լսեք Տեր Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանին։ Հոյակապ ճառ ասում, որի համար ձերբակալվել է։ Որտեղի ժողովուրդը չի հիշում, որ կոտորվել է իր անմեղ 5000 հայորդի զավակները թշնամու ձեռքից։ Ում է պետք այն ժողովուրդը, որ չի հիշում, որ Արցախում մենք կորցրել ենք բազում հոյակերտ քրիստոնեական տաճարներ։ Սա լրիվ քրեական հոդված է։ Սա լրիվ ըստ այս վիժվածքների, այս բոլոր հիշողությունները հիշատակելը, սա քրեական հոդված է։ Քրեական, հասկանում եք։ Ափսոս դրա համար հələ հոդված չկա։ Ես չգիտեմ, օրինակ եպիսկոպոս Պրոշյանին ինչ հոդվածով են դատելու։ Երևի հարևան երկրի նկատմամբ տարածքային պահանջներ ներկայացնելու մասին, մասով հոդված։ Եթե չկա, կհոդին են ծրագրման մեջ, հանուկ է։ Եվ ի վերջո, եթե մենք պիտի ապրենք այս երկրում, մենք պիտի մնանք Մեսրոպ Մաշտոցի եւ Սահակ Պարթևի արժանի զավակները։ Ում է պետք սիրելի։ Հիմա խնդրանքս եւ կոչս բոլոր եկեղեցիներին աշխարհասփյուր։ Ես իմ այցելությունները եկեղեցիներ կվերականգնեմ, եթե բոլոր եկեղեցիներում հնչի այս տեսակ քարոզ, այս որակի քարոզ։ Անկեղծ եմ ասում։ Ես զգամ, ես իմ ազգային եկեղեցին եմ եկել։ Ինձ Երուսաղեմը հետաքրքիր չի։ Բացարձակապես։ Ինձ այդ կեղծիկները հետաքրքիր չեն։ Իմ ազգային եկեղեցին հետաքրքիր, որտեղ իմ ազգի դարդ ու ցավը առաջնայինն է։ Որտեղ ես չեմ աղոթում ուրիշի համար։ Ես չեմ ուզում ուրիշի համար աղոթել։ Իմ ազգի այնքան կարիք կա իմ ազգի համար աղոթել։ Այնքան խնդիրներ ունեմ ես լուծելու, որ ես չեմ ուզում Երուսաղեմի համար աղոթել։ Այ որ ազգային այս կարգի մարդիկ կլինեն իմ եկեղեցիներում, ես ոտով կգնամ այդ եկեղեցիները։ Ու օրերը կհաշվեմ, երբ հագալու պատադակի ժամը, որ ես գնամ հաղորդակցվեմ այս մարդկանց հետ։ Ու լսեմ, ու իմ հետ զգամ բոլորը, լսում են բոլորի սիրտը, նույն ձև բաբախում է հայրենիքի համար։ Եվ հասկանում եք, ում է պետք մի երկիր, որտեղ այս ամեն ինչը չի լինելու։ Այնպես որ կոչես, հորդորս կամ ցանկությունս, ոնց ուզեք վերաբերվեք, որ հայաստանյան բոլոր եկեղեցիներին, ինչին է, չէ, նաև Կիլիկյոթևի, բոլոր եկեղեցիներում քահանաները ի վերջո վերանայել իրենք ինչ քարոզով են զբաղված, ինչ քարոզ են անում։ Որն է իրանց մեսիջը իրանց դուր է կողին։ Որովհետև եթե այս մեսիջներով լիներ 20 թվականից,
Այսօրվա այս արհավիրքը չէր լինի։ Այսօր այս արհավիրքը չէր լինի, եթե այս տեքստերը լինեն։ Իսկ այսօրվա համար այս տեքստերը արդեն ուշացած է։ Սա կարող է դեռ մեզ ինչ-որ մի բանի փրկի, չեմ ասում ավելորդ է, ուշացած է։ Բայց եթե սա լիներ 20 թվականից, աշխարհասփյուռ բոլոր եկեղեցիներում մեզ ճիվաղը իր ամբողջ թիմով ոչ միայն չէր կարող Հայաստանից դուրս գնալ միտեղ, չգիտեմ, մի հատ Նյու Յորքից մինչև Միչիգան, ոչ միտեղ չէր կարող գնալ։ Որովհետև իրանց ընդունող չէր լինի, այլև Հայաստանում չէր կարող։ Ցավոք ուշացած է, բայց գոնե հիմա հնարավոր անել։ Հիմա հասկացանք, որ այս ճառերի բացակայությունն է, որ ժողովրդին բերելա սենց դե լավ, հիմա հայրենիքը կարա չլինի, Արցախը կարա չլինի, եկեղեցիա կարա չլինի։ Հա։ Սա էլ եմ ուզում նայեք։ Կոչուբաևի դատավորը, ես էլ եկեղեցուն վերադառնալու եմ, բայց Կոչուբաևի դատարան վերադառնալու եմ։ Լինելու է այդ Մասիս Մելքոնյանը։ Մասիս Մելքոնյանը, որ 2010 թվականից մինչև այդ բանը քննիչ է եղել, քննիչ օպեր։ Ոստիկան միլիցիա եղել է։ 10-ից 18 թիվ ոչ մեկ չգիտի ինքը, ոչ միտեղ չկա։ Չկա։ Հետո 18 թվականից միամիտ ոնց չգիտես ոնց հայտնվում է Նիկոլի կողքին, բայց էլ այնքան անգրագետ ու տահասա, որ անընդհատ տուժ ու տուգանք, նկատողություն, չգիտեմ, հազարի բազար, բայց չէ ինքը մնում է դատավոր, որտեղ ինքը պետք է։ Եվ ինչով աշկին է սա կենսագրությունը, որ Աճապահյանից սկսած, հա, միջև Բագրատ, միջև բոլոր քաղբանտարկյաններ դատում է ինքը։ Այսինքն այս Մասիս Մելքոնյանը դարձել է այս տրոյկի մի մասը։ Այս տրոյկեն որոշում է, այս մեջի կենթանի, մեջտեղի կենթանին գործը բանանում, գրում է, դիմումը, հա, քնչականը իր վրա է վերցնում գործողությունները, դատախազներ հենա կանգնած է։ Այս տրոյկեն կարում է գործը, այս փթիրներ Մասիս Մելքոնյանն է դատում։ Իդեալական համակարգա, չէ՞։ Այսօր ինձ մեկը գրել է, որ պարոն Հակոբյանին չեք այս չիրազեկ չքաղաքացում, այդպես կոպիտ քննադատում։ Ես ճանաչում եմ կիրթ բանիմաց մարդկանց, որոնք հարգանքով են վերաբերվում Դանիել Իրոնիսյանին։ Օլալա։ Ես ասեմ ավելին, ես առ այսօր տեսնում եմ ձեր ասած կիրթ, բարեկիրթ, հա, կրթություն ունեցող Ակնոց չկա ձեռքից ստացության, ակնոցել են դրան։ Այդ բանը սովետական ժամանակներում դա գրագիտության բան էր, սիմվոլ էր։ Սա իմ համար մեկ անհրաժեշտություն է, էլի։ Մի խոսքով, ասես կիր դեմքով մարդիկ, որ Փաշինյան Նիկոլ են լսում նույնիսկ։ Իսկ դուք ինչ եք կարծում։ Այդ կիր դեմքը, դեմքի կիրթ արտահայտությունը կամ ձեր նկարագրած բանիմացությունը դա ինչի նշան է։ Դա բարոյականության հետ կապ ունի։ Գրագետ կիր դեմքով սրիկա գիտեք ինչքան կա։ Մենք ձեր տեսածները հենց դրանցից են։ Որոնց համար բարոյական սանդղակներ չկա։ Որոնց համար ամեն ինչ հարաբերական է շատ։ Շատ հարաբերական է։ Էական չի բարոյական է թե չէ։ Հարաբերական է։ Այս պահին իրենց համար ո՞նց է։ Ես դեռ դրանց նմաններին անդրադառնալու եմ այսօր։ Շուրջն է նայեք ժողովուրդ ջան։ Ես դրանցից այնքան եմ տեսել։ Դրանցից այնքան եմ տեսել, ես դրանց նման չմարդ, ես չեմ ուզում իմ կողքը այլևս ունենալ ու դրանք չկան, իրանք էլ գիտեն, որ իրանք չկան։ Իրանք էլ գիտեն, որ իրանք չմարդ են։ Իրանք էլ գիտեն, որ իրանք լավ խոսք ունի ասում եմ, շուրա դուք ողորմելի չնչին արարած եք։ Գիտեք ինչի։ Դա մարդը ինքը ողորմելի չնչին արարած է դառնում այն պահից, երբ որ ինքը դադարում է մարդ լինել։ Իսկ մարդ լինելը բիոլոգիական իմաստ չի։ Մարդ լինելը դա մարդկային արժանինքներին հավատալի մնալն է։ Անասունը չգիտի ինչ է բարոյականությունը։ Անասունը չգիտի ինչ է հավատալմությունը, կարեկցանքը, չգիտի։ Իսկ որ պահին մարդը մոռանում է այդ կարևոր բաների մասին, բարոյականություն, կարեկցանք, հավատալմություն, ինքը դառնում է անասուն։ Ինքը անասնանում է։ Դա իմ խոսքը չի, դա գիտնականների խոսքն է։ Բերձերևային կարդացեք, լսեք, ուղիղ բացատրում է ինչ է նշանակում
Անաստանալ, դա կենթանիների հետ կապ չունի, կենթանին Աստծո ստեղծած է, դա ինքը ալաշչական երևույթ է կենթանին։ Անաստանալը դա մարդու ձեռքի, ավելի շուտ մարդու վարքի դրսևորումը։ Հա, այնպես որ ձեր ասած եւ ընդհանրապես ձեր դիտարկած այդ կիրթ գրագետ, այսինքն սիգնալնոսներով կարող է ինքը փոխկապել է կարող։ Ես ուղղակի աշխատանքից այս վիճակով եմ ամեն անգամ գալու, հազիվ հասցնում եմ գործանել, որտեղ նույնիսկ շորը փոխելու ժամանակ չկա։ Այնպես որ սա է ձեր հարցի պատասխանը, թե ինչու են նման մարդիկ դեռ Դանիել Յովմիսյանին լուրջ ընդունում Փաշինյան Նիկոլոսում, որտեղ դա արդեն մարդ չկա։ Անասնացած տեսակն է։ Այսքանով այս մասը ես փակեմ երևի արդեն։ Մարդիկ իրանք էլ են ասում իրաց պետանով։ Շատ խնդիրներ կան, չեն լուծվում, որովհետև չգիտենք խնդիրների լուծումը։ Մարդիկ ասում են չգիտենք խնդիրների լուծումը, բայց ձեր ասած խելացի դեմքով մարդիկ ասում են դե հիմա չգիտեմ ինչ է։ Նախկիներն են մեղավոր, ինքը չգիտի։ Ինձ էլ իմ նման մարդկանց էլ ասում փոխանակ օգնեք։ Մեկի, որ ասում են մենք չգիտենք, մենք անկիրթ ենք։ Սա իր բառերն է։ Ինձ էլ ասում են օգնի ինձ։ Այսօր մեկն էլ գրել է Տեր Աստված, թե ինչ կարգի խառնակցությամբ եմ ես զբաղված։ Ես վստահ եմ ինքը երևի ինստիտուտ էլ ավարտած կներ այդ նախադասությունը գրածը, որտեղ հայատար էր դրել։ Բայց իր պատկերացումով սա խառնակցություն է։ Մարդ որ 7 տարի է շակերտավոր կառավարում այս երկիրը, ասում է շատ խնդիրներ կան, որտեղ չգիտենք այդ խնդիրների լուծումը։ Մենք գիտենք, որ դուք չգիտեք այդ խնդիրների լուծումը։ Դուք ուրիշ խնդիրներ եք լուծում։ Այդ ծառացած խնդիրները լուծելը ձեր օրակարգը չի։ Դուք ուրիշ խնդիր եք լուծում։ Այդ խնդիրը Հայաստանը դեմոնտաժ անելն է եւ դուք շատ փայլուն իրականացնում եք այդ գործերը։ Իսկ կուտակված խնդիրները լուծելը ձեր գործը չի։ Այս վերջի մեկ շաբաթ անց ստացել, որ ես ինգել եմ մի հատ գծի վրա պատմական ուսումնասիրում եմ 60-65 թվականի սովետական միությունը։ Անցու դարձերը։ Հենց մարդկանց են հայտնաբերել, հա դե Պատգորնի, Շիլեպին, դրանք Խրուշչովյան ստեղծակ բանը ժամանակների ղեկավարներն են, այդ շրջանի մյուս KGB ղեկավարը, Սեմիչասնի, Միկոյան, դրանց կենսագրության ու այդ աշխատանքային շրջանների մանրամասներն եմ ուսումնասիրում, ես մի շաբաթից ավել է, ես էլ չգիտեմ ինչի։ Եվ նրա համար, որ հասկանամ այդ իշխանությունը, որ քանդվեց Խրուշչովյան, հա, ինչի քանդվեց, գիտեք ինչի քանդվեց, այս է պատճառով, որտեղ չգիտեն իրանք ինչի ման, որովհետև երկրի ղեկին հայտնվել էր մեկը, որ ինքը չգիտեր ինչ անում, ինքը գիտեր մենակ մի բան, ամեն ձևով պետք է պահել իշխանությունը, դա Խրուշչովն էր, հա, որոշել էր, որ ինքը տենց է ուզում եւ միջև Սիբիր բոլորը պետք է բանը կուկուրուզ աճացնեն եւ Սովետական միությունը ուղղակի իրենց աչքերի առաջ քանդվում էր, քայքայվում էր, ու այդ նշածած բոլոր մարդիկ որոշեցին, որ այս մարդը արդեն վտանգ է պետականության համար։ Եվ ոչ մեկ դեմ չեղավ փաստացի։ Ու իրեն հեռացեցին իշխանությունից։ Մտածելով, որ երիտասարդ փափուկ բերեժներ ավելի լավ անելու, բայց պարզվեց մի զիբիլեն ինքն է։ Հարցը դա չի։ Հարցը այն է, երբ որ իրոք բանը երկրի կառավարման համակարգում մասնագետներ են, ոչ թե ուսապարկեր, նրանք հասկանում են, որ այս ոչնչությունը ինքը այն ժամանակ էլ չգիտեր ինչ պետք է անել, բայց մարդիկ մեզ ասում էին, ինչ եք ուզում ես մարդիկ, թողեք թող սովորեն, թողեք թող աշխատեն, ասում անկեր ջան, երկիրը որպի գլուխ չի, հոպ, դու չես գնա կյանքում պատկես օպերացիայի սեղանին, եթե գիտես, քոնը Վարշավիա, այդ օրվա օպերացիաներն թողներեն Վարշավիները ինձ, այլ որ քո սիրտը օպերացիա անելու կամ չգիտեմ, կույրաղիքի մասնագետը թող Վարշավիը չլինի, էլի բժիշկ է, պատգամավոր է եղել, ինքը տեսել է ոնց են ղեկավարում, բայց ինքը սրտի մասնագետ չի, կույրաղիք է կարողանում մաքսիմում օպերացիանի ու էնել մի անգամ արի կյանքի մեջ։ Չէ լավ է, կողքից է տեսել ոնց են անում։ Կգնաք պարկեք, չէ գնա, բայց այդ մարդիկ գոռում էին, որ չէ, դա նորմալ է, եղբայր, դա նորմալ է, նորմալ է։ Պատմության մասնագետը, ագենտը պետք է լինի, բան, արտաքին գործերի նախարար, տգետ, անգրագետ, բաննել, գործավորներ կարա լինի երկրի վարչապետ։ Ու ոչ մի բան չկա, ոչ մի վտանգավոր բան չկա։
Պաշտպանության նախարարն էլ կարող է լինի ուսուցչուհի։ Ֆտկավոր բան չկա այնտեղ։ Բացարձակապես։ Առողջապահության նախարարը ինչի չկարա լինի, ասենք, իրավաբան։ Ինչ վատ առողջապահության նախարարը։ Եվ այդպես։ Դա համար ասում ենք, չգիտենք ինչ անենք, ու սրա համար մեզ խեղդում են։ Չէ, դու գիտեք, ուղղակի ձեր պլաններն է ուրիշ բան։ Կգտնվի Հայաստանի կառավարման համակարգում մեկ բարոյական մարդ, այս ինչ անիմաստ բան ասեցի ես, որտեղ ես ընդդեմ որ բարոյական լինել ձեր շարքերում ինչ լինի։ Լավ է, թեման համալում եմ փակված ամեն դեպքում։ Նա Սերժիկի հիշենք էլի, նա դες կազերը նայեք։ Ու նայեք Շարմազանովի հանգիստ դեմքը կողքնային։ Նոր իր աշկի առաջ կրակը վառեցին ու պարզել են։ Շարմազանովը հանգիստ կողքնային։ Գիտեք ինչի։ Գիտեր որ տենց ա լինեն։ Ինքը գիտեր որ դա լինում է, իր վարկագիծը ցույց տա տալի, որ ինքը չի ինչ կկատարվի մեկի հետ, եթե մոտը մի բան վառեն։ Էնել ազգային ժողովում միտեղ, որ հոկտեմբերի 27 ա եղել։ Մեկը մտել է, հանել ավտոմատը, սկսել է գնդակալել բոլորին։ Կարող է այսի վառում էր ռումբա, որ քսի դալիս չէ, կարա չէ լինելով ասես չէ։ Բայց քանի որ Շարմազանովը գիտեր այդ ամեն ինչի մասին, ինքը հանգիստ նստած նայում է։ Սերժիկ, ոնց բերել է սրանց։ Ավելի թափի։ Քեզ էլ հետ։ Ու չասես ես չեմ բերել։ Ու չասես որ դու տեղյակ չէ այդ ամեն ինչը։ Տեսնենք սա մասին ինչ ասում Արամ Աբրահամյան։ Չնայած Ստալինյան ոճի ռեպրեսիաների սաստկացման վերջին զարգացումները իմ մեջ որոշակի լավատեսություն են արթնացնում։ Ինչու՞։ Մկրտիչ սրբազանի դեմ գործ կարելու համար գտնվեց մեկ մոլորյալ քահանա, որի հետ կազմակերպվեց օֆիցիոզում հարցազրույց եւ մեկ իրավապաշտպան եւ դրա հիման վրա ուրեմն այդ գործը կարվեց։ Ուրեմն կան բազմաթիվ հոգեվորականներ, որոնք պատրաստ չեն նման ստորությունների։ Դա լավ է։ Փոխարենը գտնվեցին իհարկե 50 քննիչներ։ 50 քննիչ այս գործում, 50 քննիչ Սամվել Կարապետյանի գործում ինձ մի բան է հետաքրում։ Մեր քննիչները հերիքում են, եթե 100 քննիչ զբաղված է քաղաքական գործ կարելով։ Մնացած քննիչները իրական, քրեական գործերի համար հերիքում են, թե չեն հերիքում։ Հարց. Քանի քննիչ կա Հայաստանում եւ հարցը մի քիչ էլ ձևակերպեմ։ Քանի քննիչ կա, որ մեր ընկեր Կոչուբաևի նկարագրած կենթանիներից է, որոնք հոգին ծախել են սատանային, ու ոչ միայն ինքը, ես ես երաշխավորում եմ, ամբողջ հայկական աշխարհի բարոյական մասը, այն ինտելիգենտներ չէ, որոնք, կներեք այդ բառի համար, որոնք աջակցում են, հավատում են, լուրջ են ընդունում, ասենք, չգիտեմ, Իոնիսյանին կամ Փաշինյան Նիկոլին, դրանց մասին չի խոսքը։ Բարոյական մարդկային մասին է խոսքը, իրանց բոլոր աղոթքները առաստված գնում են նրանց համար, որ այս մարդիկ, այս հոգիները սատանային վաճառածները իրենց սերունդներով արժանանան նրան, այն ինչին իրանք արժանի են։ Հիմա հարց, քանի բարոյական քննիչ կգտնվի, որ կհասկանա այս պարզ ճշմարտությունը, որ 10 քանի տոկոսանոց էնել վարսկաններով, թուրքերով, մուսկերով, ես գիտեմ ախր ինչքան թուրքա իմ ալիքի վրա լցված, բայց մեկ էլի չեն կարողանում 20-ից անցնել, բացառվում է։ Եվ այլն։ Քանի քննիչ կա, որ հավատում է, որ այս սատանի հոգին ծախելը սրա համար ճիշտ է եւ հեռանկարում։ Ուղղակի փաստը արձանագրենք, որ Հայաստանում գտնվեց ընդամենը մեկ հոգեվորական, որը հաջորդ օրը միանգամից ասեց ես նրանց ցուցմունք չեմ տվել։ Ես դες բան չեմ անի, չեմ կանչե հարցազրույցի։ Ինչ չեն կարծում ներողություն, քննություն չեն հարցաքննության չեն կանչե։ Ասեց ինչ են ինձ հուդա ասում։ Ես ցուցմունք չեմ տվել ոչ մեկի նկատմամբ։ Ես էլ ասում քեզ հուդա են ասում, որտեղ քեզ օգտագործեցին, հա, ասեցին գնամ դե բողոքի։ Երևի դու էլ չգիտեր, որ քո բողոքի այդ խոսքերից վրա արդեն Դանիել Իոնիսյանը ասես նստած գրում էր, որ տա տրոյկին, տրոյկենը տա դատավորին։ Չակերտավոր եմ ասում էլի։
Այսպես եթե չգիտեիր, եթե նույնիսկ չգիտեիր, դա չի նշանակում, որ դա դու չարեցիր։ Դա հասկացավ Հուդան եւ իրեն կախեց առաջի ծառից։ Ակնարկս հասկացար։ Եթե ուզում ես մտածենք, որ դու Հուդա չես։ Իսկ մնացած հոգեվորականներին, ովքեր լսում են, ովքեր դեռ կլսեն, լսեցի, չէ՞ մեր հոգեվորականի քարոզը։ Ինչի համար որ իրան դատապարտեցին, տարել են բանտարկել են։ Դուք պարտավոր եք բոլորը լինել այնպես։ Ես այդ ժամանակ ես անձամբ ձեր գովազդը կանեմ, անձամբ ամեն ինչ կանեմ, որ ձեր եկեղեցիների նպատակները ծփան մարդկանցով, որովհետև հայ ժողովուրդը իրականում ինքը դրա կարիքը ունի։ Ինքը հոգևոր մաքուր միջավայրի կարիք ունի։ Դուք ապահով եք։ Տեսեք ինչ է ստացվում արդյունքում եւ ինչ երկիր ենք ունենում։ Ժան Ալեքսանյանն է շատ լավ ասում, ով է պատասխանատու բարոյա լքված մթնոլորտի համար։ Թե Փաշինյանն ուզում է ասել, որ հայոյելու մենաշնորհն իրենն է։ Շատ ճիշտ։ Շատ ճիշտ է տղեն, իսկ Կոչուբայևը շատ բան չի ասել, ծախացեք սատանին, հոգիները ծախած, տականքներ եք, տականք չի ասել, երևույթներ։ Ու ինքը կաղոթի ձեր պատժի համար։ Ընդամենը։ Դե ըստ դրա ով աջակցում է այս ամեն ինչին, կարևոր չի ինչքան է դեմքը կիրթ եւ համասարանը ոչ թվին ավարտել։ Ու նույնիսկ էական չի որ ֆակուլտետը ինքը մնում է սրա աջակից եւ այսպես Շահան Սրբազանն իր մտահոգությունը հայտնել ներկայի իրավիճակի մասին ես որ սա Կիլիկիո թեմի առաջնորդի բանա ներկայացիչն է եկել է հանդիպի ճիվաղի հետ նվերներով են փոխանակվել հետաքրքիր հա ու մեկ էլ տեղեկանում ենք որ ինքը արդեն այն դիակին գիտեք որ նախագահը համատեղության կարգով այն մյուս շպիոնը Արարատ Միրզոյանը դրանց հանդիպել է գրքեր նվիրել շատ ուղղակի պետքա Ռոբերտին Սերժիկին Լևոն Տեր-Պետրոսյանն հանդիպի հույակապ բանը նախաձեռնությունա ու ոչ մի բան ու ոչ մի ու ընդամենը հույս որ այս հարցը ինչ-որ ձև կլուծվի ինչ դատապարտում ինչ պորտատեղադրում, ինչ պահանջ, չէ, հույս, ասում են հույսը վերջում է մեռնում, ձեր հույսը մեռել է արդեն, հույս գիտեք որտեղ կա, հույս կա մենակ այնտեղ, որտեղ պայքար կա, եթե դուք առանց պայքարի հույս եք հայտնում, փաստորեն են մեր եպիսկոպոս ընկերը մնաց մենակ, ինքը հույս չէր հայտնում, ինքը պայքարեր դուրս եկել, դուք եկել հույս եք հայտնում, Արամ կաթողիկոս, դու Հայաստանի Հանրապետությանը ոչ մի կախվածության մեջ չես գտնվում, ուրիշ բան, եթե դաշնակները քեզ թույլ չեն տալի, որ դու պահանջներ ունենաս, դատապարտես քո անկախությունից, քո բարձրությունից դատապարտես, դուք նույնիսկ դա չեք հանդգնում, ես կարդացի նաև կաթողիկոսի տեքստը, մեղքսեք։ Ես վերջերս ավելի շատ սկսել եմ գիտեք ինչին ուշադրություն դարձնել, ցանկացած խոսացողի, ցանկացած պաշտոնյայի, դա կլինի կաթողիկոս, վարչապետ, դեսպան, մարդկային իր էությանը։ Ոնց ուզում եք հաշվեք ժողովուրդ։ Ամեն մեկը գործում է իր մարդկային անձնական էության շրջանակներում։ Վախկոտը անօրնաշարը, ուզում է լինի պաշտպանության նախարար, ուզում է լինի ամենաուժեղ բանակի ղեկավար, ինքը մնում է նույն վախկոտն ու անօրնաշարը, ու իր որոշումներն էլ կայացվում են այդ բարդույթների շրջանակներում։ Իսկ երբ որ մեկը վախկոտ ու անօրնաշար չի, բայց ընդամենը 20 հոգի ունի զինվոր, ինքը դառնում է նժդե։ Եթե մեկը անօրնաշար ու վախկոտ չի եւ ամբողջ հանրապետությունը լքել է իրան, ինքը չի ճանաչում այդ հանրապետության կայացած որոշումներն ու կնքած պայմանագրերը, թքած անում դրանց վրա, դառնում է անդրանիկ։
Երբ որ մեկը կամք ու ողնաշար ունի, ինքը չի նայում ինքը տարիքը ինչքան է, ինքը փորձ ունի, թե փորձ չունի, ինքը դառնում է մակեդոնացի Ալեքսանդր կամ պապ թագավոր։ Ու առանց փորձի, տարիքի եւ առանց իմաստության ջարդում է անգամն էլ գերազանցող պարսկական զորքը, հասկացաք։ Այս ամեն ինչը ցանկացած հարցի լուծում գալիս է ոչ թե ռեսուրսների առկայությունից կամ հզորությունից, այլ մարդու որակից։ Դա էր, որ մեզ բերեց հաղթանակ 90-94 թվականներին։ Որովհետև այդ տղեկը ունեն այդ արժանինքները, ոչ մեկ չուներ նույնիսկ զենք, բայց կար կամք, ցանկություն։ Երբ որ հարցրեցի Մոնտեին, նա զենք չունեք, ո՞նց է գրավել, ո՞նց է ազատագրել, ասես մենք չունենք, թշնամին ունի։ Քթավ հարցի լուծումը։ Իսկ ես որոշումներ ասում եմ, զենքի ինչն է պետք, մեր բանակը պետք է լինի խաղաղության բանակ։ Այսինքն մենք մատաղացող անասուն ենք, մենք ազգ չենք, որ գոյատևենք, մենք իրավունք չունենք։ Սա իրանց բանաձևն է։ Հիմա Կիլիկիո կաթողիկոսի ներկայացուցիչը գիտա հույս է հայտնում։ Դե, ես էլ ասեցի հույսը որտեղ կա։ Եթե միտեղ պայքար չկա, այնտեղ հույս էլ չկա։ Այդ ուզում եմ ես տողել լսենք։ Սերը սարմատել հայկական հողում, սիրահար սրտիս տողին եմ նայում։ Երկս մարգարիտ, արցունքս ցողուն, բայց մեկ է, հույսի շողին եմ նայում։ Մանգաղված մեջքս արևին տվել, ակոսված հողի վերքին եմ նայում։ Ու քանի դեռ կամ դրախտ չեմ չվել, Աստծո աչքերի խորքին եմ նայում։ Հարցը գեղեցիկ խոսքերը չէր միայն ու ստոնանությունը չի։ Ուղղակի ձայնագրությունը որոնքով հիշեցի, որ Հատկարժան դերասանը այս նույն տոնով, նույն ձայնով, բայց ավելի վճռական տոնով 2020 թվականի սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին մինչև նոյեմբերի վերջ, մինչև նոյեմբերի 10 կարծում եմ, որ բոլոր հայորդիները մեկն են ճակատ։ Ազգը փրկելու եւ սա մեր հայրենական պատերազմն է։ Ճիշտ եմ հիշում, պարոն Հակոբյան, ճիշտ եմ հիշում։ Այդ ժամանակ բոլորս էինք այդպես մտածում, մարդ չկար, որ դրան դեմ էր, բայց հետո երևի դուք էլ իմացաք, որ այդ ամեն ինչը նախորդ պլանավորված էր, որ պետքա պարտություն լինի։ Երբ Փաշինյան Նիկոլն ասեց, ես կարող եմ ավելի շուտ կանգնացնել, ուղղակի այդքան զոհեր չէին լինում, եւ մեզ կասեին դավաճան։ Հետո ավելի բացեց փակագծերը, ենթադրում եմ դուք դա էլ գիտեք, որ ասեց, ես դեռ 18 թվականին էի որոշել, որ Արցախ Ադրբեջանն է, բայց ես այն ժամանակ ասեի, ինչ չէին թողի աշխատել։ Պարոն Հակոբյան, եթե դուք չգիտեք, հիմա իմացաք։ Հիմա իմացաք, որ դուք անկախ ձեր կամքից վստահ եմ, ձեզ հաստատ չէին ասել, գիտեք ինչ, պարոն Հակոբյան, արեք ռոլիկը ձայնագրենք, դուք կոչ արեք մարդկանց հայրենական պատերազմի, գնում ենք Արցախ ազատենք, դա մեր ճակատագրական պատերազմ է, եւ բոլորս ենք, մենք քարոզի կարիք էլ չունենք, մենք ամեն ինչ անում ենք ինչ որ պետք է։ Բայց դուք այդ կոչանողներից մեկն եք եղել հարցս։ Ինչ զգացիք, երբ որ իմացաք, որ դուք մասնակից եք եղել, փաստորեն մի կոտորածի, եւ դուք քարոզել եք մարդկանց, որ գնան կազմակերպված, պլանավորած պատերազմում զորք դառնալու համար։ Մեղադրանքս այն չի, որ դուք դա արել եք, մեղադրանքս նրանում է, որ իմանալուց հետո, փաստորեն, դուք ոչ մի պարզաբանում չպահանջեցիք, հանդես չեկաք իշխանությունների դեմ, որոնք օգտագործեցին ձեր հեղինակությունը, ձեր ձայնը մարդկանց սպանդի տանելու համար։ Փաստորեն դուք, ո՞նց եմ ասում, դուք կոչ եք արել գնան կռիվ։ Հետո պարզվել է, հուսով եմ հիմա հասկացաք, որ ձեզ օգտագործել են։ Փաստորեն մարդիկ ձեզ լսելով գնացել են մեռնելու։ Ոչ բոլորը, բայց ինչու մի մաս գնացել է։ Դուք զգում եք այդ պարտականությունը ձեր վրա։ Հուսով եմ այո։ Ես հիմա
հանրային բացատրություն են պահանջում ոչ միայն ձեզանից, այլ բոլոր են մարդկանցից, դուք հիշում եք երևի բոլորի անունը, ես չեմ հիշում։ Ես ձեզ եմ հիշում Լալա Մնացականյանն եմ հիշում, ես Լալայից հիմա ոչինչ չեմ կարող ուզել, որտեղ նա մահացել է։ Բայց հիմա դուք բոլորդ ովքեր կարողում եք մեզ կարող եք բացատրություն տալ ձեր արածի համար։ Ավելի շուտ բացատրություն պահանջել են իշխանություններից, որոնք ձեզ օգտագործել են իրենց կեղտոտ գործերի համար, եւ փաստորեն ձեր խոսքերի հիման վրա մարդիկ գնացել են զոհվել են։ Կարող եք մենք դրա համար բացատրություն ուզել։ Ես չեմ մեղադրում ձեր խոսքի համար, բայց հետևանքների համար ինձ թվում է դուք պետք է պատասխանատվություն կրելու կամք ունենաք եւ քաղաքացիական գիտակցություն։ Սպասում եմ ոչ միայն ձեր, այլև բոլոր նրանց, ովքեր վճարվել են դրանց համար կամ չեն վճարվել դրանց համար, կարող դուք կամավոր եք արել, ես չգիտեմ։ Բայց դուք արել եք, չէ՞ դա։ Դուք կարող եք իրենցից հաշիվ պահանջել ձեզ օգտագործելու համար։ Կամ ներողություն խնդրել ժողովրդից։ Դուք ոչ են եկարել, ոչ են եկարել։ Կարծես ոչ մի բան չի եղել։ Ոչ մի բան չի եղել, եւ դուք այս ամեն ինչում ոչ մի ձև խառնված չեք։ Հուսով եմ ես կլսեմ արձագանքը։ 17 տարի առաջ 700 զույգ այսենց ամուսնացավ Շուշիում։ 17 տարի առաջ։ Եվ հետո դե իհարկե մենակ այս հարսանիքը չէր, մենակ պսակը չէր։ Նվերներ, ապահովություն, հարգանք, պատիվ Լևոն Հարապետյանի շնորհիվ։ Որովհետև երևի հիշում եք Լևոն Հարապետյանի հետ ինչ պատահեց, եւ 700 ամուսնացած զույգից ոչ մեկից ոչ մի ձայն։ Մարդ է սպանվում ռուսական բանտերում, որը իրականում իր փողերով կառուցեց ամբողջ Արցախը, որովհետև հիմնականում են փողերը, որոնք հիմնադրամն էր հավաքվում, դրանք անենց էին ծախսում, ոնց որ այս վերջի պատերազմի ժամանակ հավաքված գումարները։ Ուղղակի գնում էին ուղիղ իրենց գրպանները։ Լևոն Հարապետյանը իր հաշվին կառուցեց, այն ինչ որ կառուցեց։ Սկսված ճանապարհներից, որ անմխիթ է հնարավոր չէր անցնել։ Միջև եկեղեցիներ, կառույցներ, շենքներ, պսակներ եւ այլն եւ այլն։ Ու 700 զույգ թողներեն ինձ իրենք լուր ուրացան իրենց քավորին։ Եվ ոչ միայն նրանք, բոլոր նրանք, ովքեր օգտվել էին Լևոն Հարապետյանի բادությունից, հնարավորություններից։ Այդ ուրացումից անցավ 12 տարի։ Պատերազմ 15 տարի դատարկվեց Արցախը։ Ինչ եք կարծում։ Մեկը մեկ հետ կապված բանա։ Ինձ թվում անպայման։ Նույնը կար Հայաստանի հետ պատահի։ Եթե մենք այս կարգի ունենանք այն երեխեքին, այն մարդկանց, որոնք Հայաստանի գոյության համար իրենց կյանքն են տվել, հետևանքը լինելու է նույնը, եւ ես դրա համար չեմ ափսոսելու։ Բացարձակապես։ Որտեղ ես հավատում եմ բնության օրենքներին։ Դա էներգիայի պահպանման օրենքն է։ Ոչինչ անհետևանք չի եղնում։ Բացարձակապես ոչ մի բան։ Ես միշտ իմ պատասխանատվության անցիճան եմ նայում։ Ես սրանք իրանց ուտելու են, իրանքին դառը չեն։ Ես մեր դառն եմ։ Այս ձայնագրությունն եմ ուզում լսեք, որտեղ հասկանաք ինչ է կատարվում բնության հետ եւ երկրի հետ մյուս մասով։ Ավելի շատ պատկանում, որտեղ հողերն են եղա, բայց ասեմ, որ ուրեմն մեր հողերը ու Գինևետի Սա Ամուրսայի շրջակայքում գտնվող հողերի մասին է խոսքը։ Գերեզմանատունը, այսինքն Գինևետի վերջը, մեր ցանցով բաժանվում, այսինքն մենք Գինևետի հենց կպած ենք, ուզում եք ասեք Գինևետ ենք, ուզում եք ասեք Այգեզարդ ենք։ Մենք այնտեղ մոտ 10 հեկտար հող ենք մշակում, այս 10 տարի է։ Եղբայրս է, եղբորս տղան է, ընկերներս են։ Այս 10 տարի մենք սեղանի խաղող ենք Թարմայի բանշակում, Ծիրան, Դերձ, չեմ անում էլ Դամբուլ։ Հիմի այդ սարը մեր գլխի վերևում է։ Այդ սարը, որ սեցին շահագործել, մենակ հետո ես չեմ ընդեղ, եթե տենակ ընդեղ հարյուրավոր հեկտարներ, մենակ ես իմ մասին չի, ես կարող բոլորի անունից ասեմ։
Եթե դուք նայեք, ամբողջը կանաչապատվել է այս վերջի 10 տարում, այնտեղ այնքան ծառ տնկվել, հարյուրավոր հեկտարներով։ Հիմա այս բոլոր գյուղատնտեսությունը կանգնում է բանի առաջ, կրիզիսի առաջ, որտեղ վերևից եթե տրակացումներ կատարվեն, առաջինը փոշի է բարձրանալու։ Եթե փոշի բարձրացավ, ուրեմն մեղուները չեն փոշոտելու, արդեն բնական է։ Պլյուս փոշին այն մնացած բերքի վրա նստելու ու չեն կարողանալու ժողովուրդը գյուղացին չի կարողանալու արտահանել այդ օրը այդ բանին։ Էլ չեմ ասում գյուղերն էլ հետը։ Դրա համար գյուղատնտեսությունն ու հանքագործ արդյունաբերությունը հետ համատեղելի չեն ուղղակի։ Հետո գիտեք ինչ կա, ամենավատը ստախոսությունն է։ Երբ որ ասում են չենք տրակացնելու, պայթեցումներ չլինում։ Աշխարհում այդպես բաց հանք չկա ցեմենտի, որ պայթացում չունեն։ Չկա տենց։ Որտեղ այնտեղ դատարկություններ կան, որը վտանգ է սպառնալու աշխատողների համար ու պարտավոր են տրակացնեն։ Հիմա չեն կարող այնտեղ իմանանք մի անգամ էր այդ վտանգը այդ մի տրակտորիստի թե 10 անգամ էր, հասկանում եք։ Վերջի հաշվով որպես բիզնես պլան որ վերցնում եք բիզնեսի աշխով, պետք է ինքնարժեքը էժան լինի ցեմենտի։ Դրա համար դի տրակացնեն, իրանք ուզեն չուզեն, պետք է տրակացնեն։ Որովհետեւ չեն կարող այն կողմում տրակացնում են, այս կողմում չտրակացնեն։ Ու չկա տենց հանքափոր բաներ, որ բերեն այդպես փորելով այդքան աշխատեն, այդքան այդ իրենց ջրցանը անեն, այդ երաշերտ չեմ անում, չեր անեն այդ ֆանտազիայի դաշտը։ Ու հետո այդ պրոդուկտը ինքնարժեքը համապատասխանի շուկային չեն կարա։ Այսօր ցեմենտի մանրածախ գինը 56 դրամ է։ Այդ մեծածախը չեմ իմանում, ավելի էժան է։ Մեր ամենաէժան այս խաղողը տեխնիկական խաղողը, որ հանձնում է գյուղացին 150 դրամ է։ Մինչև 700 դրամ մենք բերք ունենք այնտեղ։ Հիմա արեք մտածենք, ո՞րն է ճիշտ, ո՞րն է մեզ ավելի լավ։ Դարերով զբաղվել ենք ու զբաղվենք գյուղատնտեսությամբ, թե 20 տարի ստեղ ուտենք, 20 տարի պրոստը քանդենք ուտենք, վերածենք ամայի դաշտի, այս գյուղերն էլ ամեն որը հիվանդանա, որը քոչի ստեղից գնա, հա, ու ստանանք մեծ անապատ։ Ու ասում եմ, ո՞րն է մեզ լավ։ Ձեր գյուղատնտեսությունն է լավ, երկրի համար առողջ վիճակն է լավ, առողջ հողեր, հարուստ գյուղացի եկամուտներ, դա է լավ, բայց Արամ Սարգսյանին ու Նիկոլ Փաշինյանին իրանց փողն է կա, իրանց ցեմենտը, ոսկին, ուրանը, ամուրսայի քանդելը Հայաստանի պետության հաշվին, իմիջիայլոց, առիթից օգտվելով ես ուզում եմ բոլորին տեղեկացնեմ, որ եւս հիշեցնեմ, այս հանցագործ ծրագրի թիկունքում որպես ֆինանսավորող կառույց կանգնած է Ամերիա բանկը։ Խնդրանքս բոլոր, կոչես բոլոր նրանց, ովքեր ներդրումներ ունեն կամ ավանդներ ունեն, փող են պահում եւ բանկային գործարքներ են անում Ամերիա բանկից։ Դադարեք օգտվել այդ բանկի ծառայություններից։ Ձեր փողերով քանդում են մեր տունը։ Այն նույն ձևի, ոնց որ Նոյան տապան այդ ալիքի հովանավորները, որոնք նստած Լոս Անջելեսում փող են տալի այդ ալիքին, որպեսզի այդ ալիքը թուրքական քարոզություն իրականացնի հայկական տարածքում։ Այ հիմա Ամերիկյան բանկի հաճախորդները փող են տալի, որ քանդեն իրանց ապագան, իրանց օդը, իրանց ջուրը, այս մարդկանց ամեն ինչը գյուղերը դատարկեն, Հայաստանը դատարկվի, մի քանի տոննա ոսկի լսեն իրանց գրպանները ու թռնեն, դրանից հետո Հայաստանը կլինի, չի լինի, կամ ինչ վիճակում կլինի, դա հետաքրքիր չի։ Ցանկացած Ամերիկա բանկի հաճախորդ ինքը փաստորեն հովանավորում է իր սեփական երկրի քանդումը, ավիրումը, թունավորումը եւ երեխաների ապագան։ Այս ամեն ինչով համարած։ Հրաժարվեք Ամերիկա բանկից։ Ես ամեն օր սրա մասին հիշեցնելու եմ։ Հիմա լսենք ինքնուրույն։ Հիմնական խաղաղորդությամբ եք, հա։ Մեր խաղաղորդությունը մենք Ծիրանի 2.5 հեկտար Ծիրան ունենք, 2.5 հեկտար թարմավոր խաղող ունենք, դեղց ունենք հեկտար, դամբուլ ունենք, ինչ ասես ունենք։ Տեղական շուկայում եք այդ դրանք։ Ոչ, հենց ամբողջ այդ լանջի բերքը նրանով է աչքին գնում, որ ամենաթանկ ու առաջի բերքն է, հասկանում եք։ Այստեղ որ բերքը դուրս է գալիս, հələ գյուղում անգամ բերք չկա։ $1 միլիոն դրել ենք ու նպատակ ունենք էլ ավելանենք, բայց այսօր մենք բան ենք անում։ Ես լավ ընկերներ ունեմ, որ եկել են, ուզեցել են գաղափարակից լինեն, ուզեցել են գան ներդրում անեն, այսօր ասում են, չէ, ներողություն, մենք Հայաստանում մի կոպեկ ներդրում չենք անում։ Հասկացա Նիկոլ։ Ես ու գիտեմ, որ Հայաստանում այդ վիճակն է։ Այն ինչ որ ձեզ ասում են, որ մենք ցենք ավելի երջանիկ ապրել։ Այդ իրանք են սկսել ավելի։ Որբերը, փողոցի որբերը, քպայական ցանկացած բոմժ են տարոնից սկսած Չախոյան, հա? Միջև Փաշինյան Նիկոլ, դրանք բոմժները իրանց կենսագրությունով, իրանց ապրելակերպով, հոգեբանությամբ ամեն ինչ զրո, դատարկ տարածություն։ Հիմա դրանց նկարները նայեք միջև 18-ին կտեսնեք դրանց ովքեր են։ Իրանք են հիմա երջանիկ ապրում։
Իսկ մարդիկ պատկասում են Հայաստանում մի կոպեկ ներդնելու իմաստ չկա։ Իմ ընկերը 18 թվականից հետո Ավստրալիայից ամեն ինչ ծախեց, եկավ Հայաստան։ Ջում իր պապական տունը վերականգնեց, հողեր առավ, չրանոցներ սարքեց, բիզնեսներ դրեց, ամեն ինչ արեց։ 20 թվականից հետո մի տարի, երկու տարի եւս դիմացավ, հասկացավ, որ մեզ տանում են դեպի ու վերադարձել է։ Ամեն ինչ կորցրած վերադարձել է։ Ամեն ինչ կորցրած։ Ես հոտեսայ աս ինչ ես արել։ Մենք չենք պայմանավորել, դու ասեցիր, երբ ասես Սալմանը ճիշտ են ժամանակ կգնա, բայց պետք է չէ ասել, որ սա, դե ասում եմ հեղափոխություն է եղել, եղբայր, սա հեղափոխություն չի, Սերժին փոխարինել են Սերժի շնով։ Չէ, ինչ ես խոսում, չէ, ինչ ես խոսում, հիմա ինչ որ է։ Տնտեսության մեջ թե Հենց գյուղատնտեսության մեջ։ Հենց չեն կան, ասում են որ հրաժարվում են։ Եկածին էլ ասում են գնա այստեղից, դե ինչ ասես։ Բայց ես ոչ մի տեղ գնալ տեղ չունեմ, ես եկել եմ տեղ ապրեմ։ Չեմ 10 տարի է, հա, արդեն որ Դե 10 տարի մենք արդեն զբաղվում ենք գյուղատնտեսությունը մի հատ այնպես ոլորտ է, որ ժամանակատար է, էլի, չես կարող դու այսօր փողը ներդնես, վաղը ստանաս օգուտը։ Դա միտեղ էլ ոնց ասեմ, ինչա։ Ավելի շատ երևի մի քիչ պետք է ուրիշ դեպի մտածելակերպ ունենաս, որ ասեն քո հայրենիքում այդ ներդրումն անես, որտեղ ոչ մեկ բոլորն էլ փող աշխատել գիտեն, ոչ մեկն էլ այդ ավել փողը չի տնի 10 տարի, 15 տարի սպաս, բայց մենք մեր երկիրն է եկել ենք անում ենք։ Իսկ որ նոր գալիս եք ու անում եք այդ գործը, արդյոք կար այս խնդիրը շանքի Չկար, շահագործում։ չկար, բացարձակ մեր մտքով չէր անցնում, այս վերջին 3 տարին է, հետո այս մենակ այս խումբը չի, այս օրց գրուպը չի։ Դրանից առաջ մենք պայքարել ենք բանի դինգնդինգ Հետո առանձին մի հատ օրդի հետ, մեր օրդ գրուպի հետ, մի խոսքով փաստանցա գալի, մենք մեր փոխանակ մենք մեր ուժերը, մեր ռեսուրսները դնենք, զարգացնենք ավելի, մենք բան ենք անում։ Մենք մեր ռեսուրսները դնում ենք պայքարի։ Բայց ես մի հատ ամենակարևոր բանն եմ ուզում ձեզ ասել։ Ստեղ ոչ այս հողն է այդքան կարևոր, ոչ ինչ է, ստեղ արևի դիրքն է կարևոր այս սարի հետ։ Հասկանում եք ես ինչ է, սա աստվածային մի հատ գտած վայր է, որ այդ կարմիր սարը կլանում է շատ արև իր դիրքյամը, ու ստեղ բերքը թե համեղա, թե շուտ է հասվում, եւ թե թանկ է վաճառվում։ Եղբայր։ Դրանից ավելի կարևոր բան կա, թե սարի տակ ինչքան ցեմենտ կա, ինչքան ոսկի կա, իրանց դա հետաքրքիր չի։ Բայց ուստ ավազակի, թալանչու հոգեբանությունը ծառը տնկելը չի։ Հակառակ ճյուղերը պրճոկելով ինչ կա վրեն, սենց վնասելով, սենց պրճոկի քանդիկ, ինչ կա հնարավոր է, որ հետը տանի։ Դու ծառ ես տնկում, խնամում ես տարիներ, որ մի օր բերք կա, որտեղ քո պլանները երկարատև է երկրի հետ կապված, ու դու հասկանում ես, որ դա երկրի համար է։ Իսկ ավազակին, որ եկել մտել է, բարբարոսը քո տարածք, ինքը ուրիշ ձևի այդ ամեն ինչի նայում։ Այն ինչ որ մեր ազգի հետ հիմա կատարում է։ Ուզում ես տեսնելու, թե այս այս նկարները մենք նայենք։ Սա Մատիլդան է, Բելգիայի թագուհին։ Այս գեղեցիկ հրաշքինը, մենք ինչ համեստ հագնված, իմիջիալոց կանաչ ամեն ինչով, որտեղ ինքը բանա բնությունն է սիրում, ինքը բնապահպան է իր ինքը ես որ տեսա Թումոյում մարդկանց հետ շփվելուց, նախագահն է դեմը նստած, նայեք այն որը տեսնում եք այն դիակը, դա հայտարարություն Հայաստանի նախագահն է։ Ես որ ես կնոջ տեսա Թումոյում երիտասարդների շփվելու ժամանակ ասի ինչ հրաշք է, ինչ հիանալի է, որ այս կարգի, այս որակի, այս համեստության, այս մաքրության, այս բարձրության մարդը հասանելի է մեր երիտասարդների համար, որ իրենք այս պճնված, այս զիբիլի կատուների կողքը կարող են տեսնել, ինչպես է լինում էլեգանտ կինը, թագուհին, իրական թագուհին դա ոչ թե փողի արկայությունն է կամ փողի քանակությունն է, թագուհին դա պահվածք է, թագուհին դա ներաշխար է, թագուհին դա սեփական արժևորության գնահատումն է, սեփական անցյալի գնահատումն ու փոխանցումն է, թագուհին դա Բիրկենսունկեկը չի, կամ Հերմես, հասկանում եք։ Երանից այս կարգի կանայք շուշուտ գային մեր երիտասարդները տեսնեին, հնարավորություն ունենային շփվել ու զգալու
կոնեն երեխեքը, որ հնարավորություն չունեն, ասեք Եվրոպայում էս ամեն ինչ անելու համար։ Ես երեք մի ցուցահանդես էի գնացել, մտածում եմ, որ սա մասին պետք է խոսեմ ամենայն այսօր։ Նենք։ Այս վերջի նկարը, որ ես որի վրա որ կանգնեցի, եթե կարող եմ գտնեմ։ Սա մեր հայրենակից Արմենե Բոշկոյի ցուցահանդեսն է Նյու Յորքում։ Ես հրավիրված էի, գնացի։ Ինչ եմ ասում մեր հայրենակից, որովհետև մայրը հայ, ինքը անունը Արմեն է, հայրը Ուկրաինայի առաջին դեսպանն էր Հայաստանում, Բոշկոն հայտնի, հայագետ, Ալեքսանդր Բոշկոն։ Սա իրա ցուցահանդեսն է, իսոս մտա այս նկարը տեսա, ճիշտն ասած, երևում այս այն ինձ թվաց Մինասի նկարներից է։ Հետո որ մենք խոսեցինք, ինքը պատմեց Արմինեն, որ Հայաստանում շատ ա եղել եւ մեծ տպավորված է Սարյանի, Մինասի գործերով, ընդհանրապես։ Դե, կիսով հայ։ Վաղուց Հայաստանում չի ապրում, ինքը երբեք չի ապրել, այս երկար ժամանակ։ Վաղուց ապրում է Նյու Յորքում, համարյա չի խոսում հայերեն։ Բայց իր ստեղծագործությունների մեջ ոնց նայում հայկական, ասում եմ, ես մասնագետ չեմ անշուշտ, ասում ես չգիտեմ, բայց էներգիա եմ զգում։ Կողքս կային ուկրաինացի նացիոնալիստներ, ես որ դա ասեցին, բայց լմիվաշկյան, դե կեսով ուկրաինացի, ասեց, այդ նկարի մեջ ի՞նչն է հայկական տեսարանը, ասեցի, չէ, մենք Հայաստանում այդպես տանիքներ չունենք, Հայաստանում այդպես ծով չունենք, ոչինչ հայկական չի ստեղից, բացի տրամադրությունը։ Դրանից հետո նորամին ասեց, գիտես, կարող է, որովհետև ես մեծ տպավորություն եմ ունեցել միշտ հայկական արվեստից, մասնավորապես Մինասից։ Մի անգամից եկավ ամեն ինչ կանգնեց իր տեղը։ Ասելիքս ինչին է։ Արհեստական ոչ մեկի մեջ չես մտցնի հայկականություն, ոչ էլ կհանես։ Մենք ուզում եմ լավ գնահատենք այն ինչ որ մենք ուզում, մենք ունենք իրականում։ Մենք ունենք ներդրված մի բան, տպավորությունների մակարդակի, բոլորները կասեն գենի մակարդակի, բայց գենը դա տպավորությունների արձանագրումն է։ Գենը իմ համար չէ, գիտականորեն եմ ասում, որ ինքը մաքուր թուղթ է։ Ինչ տպավորություն կա, դրվում է վրա ու ուղեկցում է քեզ ամբողջ կյանքով։ Մենք այդպիսի մի պաշար ունենք, որ արհեստական սա ոչ կհանվի, ոչ կներդրվի։ Եվ ես երաշխավորում եմ, ու մեջ որ սրա մեջ, ու մեջ սրանից չեք տեսնի, մի վիճեք իրար հետ, ինքը հայ չի, որովհետև հայը դա ազգանունը չի, դա ծննդավայրը չի, հայը հենց դա է, դու ինչ ունես քո մեջ գրված հայկական, գրված, ոչ թե դրված, չի դրվում, գրվում է, ժամանակի ընթացքում լսելով, պատմություններով, տենալով, զգալով, հաղորդակից լինելով։ Ու այն մարդկանց համար այն որ Արարատին նայում են ընդամենը սան են տեսնում, մի բան արեք, մի վիճեք, ազգանունը Թորոսյանն է, թե Փաշինյանը, ինքը հայ չի, սա նեղանալու բան չի, սա պահանջելու բան չի, ոնց դու կարող ես տես, դա հայ չի։ Եթե ստում է ուրիշ բան, բայց եթե նույնիսկ ստում է էլի հայ չի, որովհետև երեք ասում էինք, չէ, Գագիկ Գինոսյանը ասում է, հայը չի կարա դավաճան լինի, եթե դավաճան է, ուրեմն հայ չի։ Հայը ուրիշ բան է։ Ու այսօր մեկը որ էլի ինձ երկար ժամանակ համոզում էր, որ մենք ոչնչանալու, մեռնելու, սպանվելու, ոչնչանալու, սենց ասենք, ես իհարկե հոգնել եմ վիճել։ Վերջում եմ ասում, համաձայն չեմ ու դանով վերջանում եմ։ Ցավում որ այդ մարդիկ շփվում են մենակ այն տեսակի հետ,
որից մեջ այս ամեն ինչը չկա ու դա չի կարողանում արտահայտվի։ Դե չկա որտեղից արտահայտվի, բայց մի աղջկա մե որը շատ քիչ է ապրել Հայաստանում, որ երկար տարիներ ամբողջ կյանք ապրել է Ուկրաինայում կամ տարբեր երկրներում, հա, ասենք որտեղ հայր եղել է դեսպան ու վերջի 10 քանի տարին ապրում է Նյու Յորքում, նկարում է մի բան, ես մտնում եմ ասում սա հայկական է։ Ասում չգիտեմ դուք ինչ եք նկարել, սա հայկական է, նոր ինքը ասում է կարող ասում որտեղ դա ինչ է։ Էներգիան կա ու դա ոչ մի բան տեղ չես թաքցնի։ Մեկ ինչ անում ենք, դա երևում է, որտեղ դա մեջ կա։ Դա չի համվում, դա չի մտցվում, մեկի մեջ եթե չկա մի վիճեք, դուք ձեր դեմը տեսնում եք ազգանունով, ծննդավայրով կարող է հայը, բայց հայ չի ինքը, հայը դա ուրիշ բան, դա այդ արժե համակարգի կրումն է, որը ինքը ունի, գուցե դրա մասին չգիտի, նույնիսկ եթե չգիտի, դա երևում է նկարի մեջ ինչպես էս պարագայում Արմինեի մոտ։ Իհարկե մենք ուկրաինացի նացիոնալիստների երկար խոսեցինք այդ մասին, հետո հասկացանք, որ մենք շատ բան ունենք խոսալու, դա ընդհանուր պատմությունն է, հյուսիսային արևմտյան Ուկրաինայի, մասնավորապես Լվովի, Կրակովի, լեհական եւ ուկրաինական մեծ քաղաքների հայկական ժառանգության մասին իրանք չգիտեին շատ բաներ, ես կասեի ոչ մի բան համարյա չգիտեին, ասեցին գնանք կնայենք, զարմացած էին, ու ընդ որում գրողներ Գնացեք եղբայր, գնացեք մեր ժառանգությունը ձեր նայեք, հետո սկիով վերջանում է, մեր հայ գրողներն են։ Այդ եկեղեցի Լվովի, չեք ասում Լվովում, փոքր Լվովում 3 հատ հայկական եկեղեցի, որտեղից եղավ։ Մի խոսքով, հետո հասկացանք, որ մենք ընդհանուր շատ բան ունենք, մանավանդ ես որ իրենց ասեցի, որ 20-ական թվականներին, երբ որ ձեր մոտ սկսեց ազգային ազատագրական շարժումը, ձեր նացիոնալիստները, այն ընկեր նացիոնալիստների ժամանակակից այն ժամանակ սահմանեցին մի բան, որ ամբողջ տարածաշրջանում, մասնավորապես Կովկասում իրենց բնական միակ դաշնակիցը դա հայերն են։ Ուրիշ ձև չէր կարող լինել, որտեղ վրացիները ձեր դաշնակիցները չէին կարող լինել, ադրբեջանցիները չկար որ ձեր դաշնակիցներ են։ Եվ ցես մտքերի մեջ իրանք գնացին, ասի գնացեք ձեր իրոք նացիոնալիստներին կարդացեք, որտեղ դա կարդացել են։ Իսկ վերջում ուզում եմ իրար հետ սա կարդանք և խոսքս ուղղում եմ հոգևորականներին, բոլորին։ Ես գիտեմ, որ դուք ձեր տրադիցիոն ծեսերի մեջ ունեք տերունական աղոթքը հայրմերը, և դուք դրան եք սովոր, դա եք համարում եք իրական հայրմերը, բայց դա կողքի կա վանեցու հայրմերը, որը ինձ իմ նման մարդու և ցանկացած հայի մի անգամից կպտում է սրտին, ներվին, ուղեղին, բանականությանը, ամեն ինչին, այսինքն իրան պետք չի բացատրել, ինչոց է, ինքը արհեստական չի ասում, ինքը անգիր չի անում, որտեղ իրա մասին է, այ որ օրը, տեսեք ինչ եմ ասում, որ օրը մեր եկեղեցիներում սկսի հնչել էս աղոթքը, էլի հայրմեր, բայց վանեցու հայրմերը, այդ ժամանակ մենք դառնում ենք անպարտելի ազգ, կարանք գոնե մեկ այդ, կարդանք մեր այցելուների համար, էլի ասեք ձեր տերունական աղոթը, բայց ասեք մի հատ էլ հայրմերը ասենք ըստ վանեցիների, իսկ վանեցին ասում էր հայրմեր երկնավոր, սուրբ լաքո անուն, հային երկրավոր տուր արքայություն, ամեն բանի մեջ քու կամքը թող լա, միայն թե հայր լուծի տակ չի լա, ոչ չոր, ոչ կակող հացդ մենք կուզենք, միայն տուր ամեն հայի ձեռը զենք, չենք խնդրիլ թողնել մեր անձանց պարտքը, թեք վերցուր թուրքի խայտարակ հարկը, գլոր է մեզ աստված մարտի փորձության, որ շուտ ազատվի ազգը քոհարկյան։ Կամ մեկը, որ ես աղոթքի իրան բացատրել է պետք։ Չէ, վստահ եմ, որ չէ։ Դուք պատկերացնում եք ինչ կլինի մեր ազգային գիտակցության, ազգային եկեղեցու կարգավիճակը հայ մարդու մոտ, երբ որ ինք իր եկեղեցիների մեջ սա լսի։ Սա ասում ես չեմ ուզում քեզանից հաց, բան, ոչ մի բան չեմ ուզում, զենք տուր ինձ, որ
ու ինձ փորձության տալ, ոչ թե մի տալ մեզ փորձության, չէ, հակառակ ինձ փորձության տալ, որ ես ազգս ազատագրեմ։ Իսկ մի տալ մեզ փորձության, դրա համար էլ Կիլիկիայի ներկայացուցիչը եկեղեցու գալիս ասում է հուսով եմ։ Նա սա դեռ տարբեր հոգեվիճակներ են։ Սա է իմ ազգային աղոթքը։ Իմ ազգային եկեղեցուն սա պետք է հնչի։ Դե հիմա կանեք, հարգելի քահանաներ, թե չէ կանի, դա ձեր գործն է, բայց ես պատկերացեցի միանգամից ազգիս հոգեվիճակը եւ մարմնի դիրքը այս աղոթքը ասելուց ու լսելուց հետո։ Դու կռացած մարդ չեք տեսնի, հանձնված հայ չեք տեսնի, որ ասում է մի տալ ինձ փորձության, ասում է տալ ինձ փորձության։ Հացի փոխարեն ինձ զենք տուր, այդ հացը ես կվաստակեմ, կստեղծեմ, դու զենք տուր, երկիրը սպահեմ, թուրքը եկել ամեն ինչ տանում է, նույն աղոթքը կեսել է ակտուալ։ Դե սա իմ ցանկությունն է, ու ես կպայքարեմ դրա համար։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։